Հարգելի հայրենակիցներ, ես Արտակ Սարգսյանն եմ, Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության նախագահը։ Մոտենում են ընտրությունները։ Միայն Քոչարի կուսակցությունն է, որ ամբողջովին թեթևացնելու է ազգի բեռը։ Միայն Քոչարի կուսակցությունն է, ով առաջարկում է եւ ի կատար է ածելու անվճար քաղաքային տրանսպորտը եւ ամբողջովին գույքահարկի զրոյացումը։ Մենք չպետք է վճարենք հողի քարի համար, որը որ եղել է մեզանից առաջ եւ լինելու է մեզանից հետո միլիարդավոր տարիներ։ Միայն Քոչարի կուսակցությունն է, որ պատռում է բոլոր մյուս կուսակցությունների դեմքերը եւ չի թողելու այլևս ձեր տրանսպորտի սակագնի հաշվին էժան հեղինակություն ձեռք բերելու։ Մի ընտրեք մեզ, եթե չեք ուզում փոփոխություններ, ժողովուրդ ջան։ Միայն Քոչարի կուսակցությունն է, որ Հայաստանը դարձնում է ազատ էկոնոմիկական գոտի 3 տարում։ Դուք Դուբայ եք գնում եւ Դուբայն եք հավանում։ Մենք Հայաստանը դարձնում ենք Կովկասի Դուբայը։ Միայն Քոչարի կուսակցությունն է, որ առաջարկում է չհարկել մարդկանց տեղաշարժման համար։ Միայն Քոչարի կուսակցությունն է, որ առաջարկում է չպատժել մարդկանց իրենց տեղաշարժի համար եւ բեռնաթափել քաղաքը։ Միայն Քոչարի կուսակցությունն է, ով խոսում է ազգային անվտանգության եւ տարածքային ամբողջականության մասին եւ միայն Քոչարի կուսակցությունն է, որ ասում է հայ զինվորը էլ չպետք է զոհվի։ Հարգելի ժողովուրդ, հետևեք մեր էկոնոմիկական ծրագրերին։ Մեր թիմը այսօր ամենաուժեղն է։ 18 կուսակցությունները զբաղված են գրագողությամբ։ Մենք մեր ծրագիրը դիտավորյալ ուշ ենք հրապարակում, որպեսզի գրագողությամբ չզբաղվեն, բայց միևնույնն է նրանք զբաղվելու են։ Հետևեք, տեսեք սկզբնաղբյուրը։ Ընտրեք քվեաթերթիկ համար 9։